Vrem pastare în tere, ce gidem vom să ieri vom zezi. Ava na bar mot na stoner, avem lav gdesnen. Himnaga njuthă, martu yerek pănucia masine, martu yerek pănuciună. Երգրավոր դաջարն է երկնային սրբարանը։ Երգը այսօր մենք չենք կարող վերջացնել, բայց ուրիշ արիտով պիտի շարունակեմ դարձյալ, որպեսզի ամբողջացնեմ քարոզը։ Մարդու երեք բնությունը։ Մարդը երեք բնություն ունի, չէ՞, գիտեք, թե չգիտեք։ Մարդը իր հոգևոր և մարմնավոր գազմվածքով ստեղծված է երկու աշխարհների համար, նյութական և հոգեղեն աշխարհների համար։ Աստծո խոսքը այդ մասին ինչ է խոսում, ինչ է ասում, երեք տեղից կարդամ ձեզի, առաջին Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխն է և 23 համարը։ Եվ ինքը խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբն է ու ձեր բոլոր հոգին, շունչը ու մարմինը անարատ պահվի մինչև մեր Տեր Իսուս Քրիստոսի գալու ադենը։ Մեր հոգին, շունչը, որ ասում ենք շունչ, գիտեք, չէ, թթվածինի մասին, շնչելու մասին չի, մարդու եսը, ինքնագիտակցությունն է։ Մեր հոգին, շունչը, ինքնագիտակցությունը, եսը մեր։ Եվ մարմինը անարատ պահվի, ասում է Աստծո խոսքը, մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Ուրեմն մեզ Աստված Հիսուսի շնորհքով փրկեց, և Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևաց, և մեզ խրադում է, որպեսզի մենք աշխարհային ցանկությունները, անբարեշտությունները, երգերի վրայի ենթահավարությունը ուրանանք մենք և արդարությունով, զգաստությունով ապրինք, Աստծո նպատակը այն է, այսինքն ձեզ սուրբ լալը։ Երկրորդ տեղը, որ պիտի գարտամ, Եբրայեցիս 4-րդ գլուխն է, և դա 12 համարը։ Վասնձի Աստծո խոսքը գենթանի է ու զորեղ և ամեն երկսայրի սուր է գդրուկ, որ գթափանցե մինչև շունչը, հոգին և հոտվածները։ Շունչը, հոգին և հոտվածները։ Մարդը երեք մաս ունի, հոգի ունի, շունչ, ինքնագիտակցություն ունի և մարմին ունի, ֆիզիկական մարմին։ Մի համար էլ կարդամ ձեզի Հոբի գրքից, Հոբը, Հոբ եղբայրը, 34-րդ գլուխն է, 14 համարը։ Դաս երեք համարից կարտամ, երգիրը ով հանձնեց անոր, այսին ասված երգիրը հանձնեց մարդուն, ու բոլոր աշխարը ով գարքի դրավ, եթե իր սիրդը այնպես ուզե, մարդու հոգին ու շունչը իրեն գժով է, այն ամեն մարմին մեգ են գմերնի, ու մարդը հող գդարնա,
մարդը ասած է, մարմին է, հող կդառնա։ Եթե Աստված ուզե, մարդու հոգին ու շունչը իրեն կժողովե։ Այնադեն մարմինը մինակ կմնա, կմեռնի։ Մարմինին կենդանություն տվողը մարդու հոգին և շունչն է, ինքնագիտակցությունը։ Այնադեն մարդը հող կդառնա։ Այս գրությունից հայտնի է, որ մարդը կազմված է երեք բնությամբ՝ մարմին, անձ և հոգի։ Մարդը ստեղծված է Աստծո պատկերով։ Անավատները ասում են բարեշրջումի միջոցով, evolution-ով մարդը գավիտից մարդ դարձավ, բայց իրենք սխալվում են։ Մարդը ստեղծված է, Աստված ստեղծել է մարդուն։ Ծննդոց առաջի գլուխ 26 համարը կարդամ այնտեղից, և ասավ Աստված մեր պատկերին ու մեր նմանությանը մեզ մարդ ունենք, և ձովուց ու գերուն ու երկնքի թերչուններուն և անասուններուն ու բոլոր երկրի ու երկրի վրա սողացող բոլոր սողուններուն թող իշխե։ Եվ Աստված իր պատկերովը ստեղծեց մարդը, Աստծո պատկերովը ստեղծեց զանիկը, արու և եկ ստեղծեց զանոնք, ու Աստված օրհնեց զանոնք, և Աստված զանոնք ասավ, աճեցեք, շատեցեք ու երկիրը լեցուցեք, ու անոր դիրեցեք։ Ուրեմն Աստված եկեք մարդ ունենք, Աստված ասավ, մեր նմանությունով մարդ ունենք, և Աստված իր պատկերով ստեղծեց մարդը։ Ուրեմն մարդը ստեղծված Աստծո կողմից ստեղծված է, երբեք ինքը բարեշրջումի միջոցով մարդ չդարձավ, գավիգեր զարգացավ, մարդ դարձավ։ Աշխարհի սկզբից էլ մարդը ստեղծվեց մարդեր, իմաստուն, խելացի, մինչև այսօր էլ ինքը առաջ դիմում է ինքը գիտության մեջ, և ինքը ներկայացնում է Աստծո պատկերը։ Երբ Ավետարանը խոսում է բնական մարմնի մասին, այն վերաբերվում է մարդու նյութական մարմնին, և երբ նա խոսում է մարդու հոգեղեն մարմնի մասին, նա խոսում է այն մարմնի մասին, որ եթերային էություն չէ, այլ մարմին, որ ունի ձև ու գերբարանք, և գարավարվում է հոգեղեն օրենքներով, քան թե բնական օրենքներով։ Հիմա այդ գրքի մեջ, որ գրքի մեջ, Տերոջ հրեշտակը գրքի մեջ, ես այնտեղ գրել եմ Աստծո մարդուն ստեղծելու գերբը, ձեզի այնտեղից կարդամ։ Այնտեղ Աստված ասեց, մեր պատկերի և մեր նմանության մեզ մարդ ունենք, և Աստված իր պատկերով ստեղծեց մարդը։ Եկեք մեր պատկերի և մեր նմանության մեզ, Աստծո պատկերի և նմանության մեզ մարդ ունենք, եկեք ունենք, արդեն ցույց է տալիս, որ Աստված հոգնակի է, և ինչպես ուղղափառ դավանանքը ընդունում է, որ երրորդություն է Աստվածությունը, Այրը, որդին և Սուրբ Հոգին, և Աստված էլ բնակարանի մեջ է, Էլոհիմն է, որը հոգնակի է։ Ուրեմն Աստված հոգնակի է, երրորդություն է, և իր պատկերի և իր նմանությամբ մարդ ունենք, ինչպես որ ինքը
երրորդություն է, մարդն էլ երեք մասերից ստեղծվեց, հոգեշունչ և մարմին։ Ինչպես որ Աստված կազմված է երեկությամբ, այնպես էլ մարդը ստեղծվեց երեք բնությամբ, հոգի, շունչ և մարմին։ Գիտեք, երբ շունչ ենք ասում, դա մարդու ինքնագիտակցությունն է, միշտ ասել ենք, էլի էլ գրգնելու ենք այս բանը, մարդու եսը, ինքնագիտակցությունը, մարդը մարդու եսը, բազմիցս խոսել ենք այդ մասին, Աստծո պատկերի նմանությամբ ես լինելը, այս պատկերը և նմանությունը վերաբերվում է մարդու հոգուն և անձին։ Մեր պատկերի և մեր նմանությամբ ես խոսքը վերաբերվում է մարդու հոգուն և անձին, եսին։ Բայց մարդը միայն հոգի և անձ չէ, մարմին էլ ունի։ Մենք դրա մասին չենք խոսել, պետք է որ մենք դրա մասին խոսենք։ Նախ Աստված իր պատկերի նման ստեղծեց։ Ինչ է նշանակում պատկեր, եբրայերեն բնագիրը, պատկեր գրված է շելեմ, հայերենով թարգմանված է պատկեր, և անգլերենով գրված է image։ Եվ սա նշանակում է նմանություն, նույնություն, և այս բառը գործածվում է միայն մարդու համար, որպես Աստծու ստեղծած պատկերով։ Միայն մարդու համար, որպես Աստծո պատկերով ստեղծված մարդ, որտեղ նույն բառը տարբեր տեղ, տարբեր իմաստ ունի։ Օրինակ, Հիսուսի համար գրված է, որ Աստծո պատկերը ուներ ինքը։ Սրանից առաջ բավական խոսեցինք, չէ, որ Քրիստոս Աստծո պատկերը ուներ, բայց Հիսուսի համար գրվածը նախադիմն է, պրոտոտայպը, ինչպես արևի ցոլկը ջրի վրա, և երբ մենք տեսնում ենք, ինչ ենք հասկանում, այդ ցոլկը արևն է ներգայացնում, եթե դու արևին չես կարող նայել, ջրի վրա նրան կտեսնես, եթե դու Աստծուն չես կարող տեսնել, դու Հիսուսի վրա Աստծուն կտեսնես։ Նա ունի Աստծո պրոտոտայպը, պատկերը։ Հիսուսի մեջ նրան կտեսնես, ուրեմն այստեղ գրված շելեմը, պատկերը, image-ը, մարդու համար է գրված, և սա ներգայացնում է մարդուն որպես բարոյապես և մտավոր ստեղծված։ Աստված ինչպես ստեղծեց Ադամին, Ադամը անմեղ էր, սուրբ չէր, բայց անմեղ էր, մեղք չուներ, և միևնույն ժամանակ էլ Ադամը երեխա չէր, նա չափահաս մարդ էր, խելացի, գիտակից, նա կարող էր բոլոր գենթանիներին անուն դնել, և եթե մենք հիմա մի քանի անուն կարող ենք դնել, մի միայն հետո գանք կարդենք, բայց Ադամը Աստծո իմաստությունը ուներ և բոլոր գենթաներին անուն դրեց, որտև Աստծո պատկերով էր նա ստեղծված։ Անշուշտ հետագայում նույնը չմնաց, մարդը գործերեց ամեն բան, դրա համար ասում ենք հին մարդ, մեղքը մարդուն հինացրեց, մարդը դարձավ հին մարդ։ Այժմ գարտամ ձեզ համար ձրանցոտ կրկի 5-րդ գլխից, այս է Ադամի ազգաբանության գիրքը, այն օրը, որ Աստված Ադամը ստեղծեց, Աստծո պատկերով ստեղծեց, արու և վեք ստեղծեց զանոնք, և օրհնեց զանոնք ու անոնց ստեղծման օրը, անոնց անունը Ադամ դրավ։ Ադամի էլ, Եվայի էլ, երկուսի անունն էլ, որպես մեկ անձնավորություն, Ադամ դրավ։ Եվ Ադամ 130 տարի ապրեցավ,
Եվ իր նմանությունով իր պատկերին պես որդիմը ծնավ։ Ուրեմն, ասացինք, որ Աստված էր, որ Ադամի ստեղծեց իր պատկերով, և նա գիտակից և անմեղ էր։ Նա կարող էր մտածել, որոշել, հասկանալ, երկար տարիներ ապրեց հավատարիմ մնալով Աստծո պատվերին, մինչև որ Եվան ստեղծվեց։ Հետո ինչ եղավ, մեղքը աշխարհ մտավ, և Ադամ իր նմանությունով և իր պատկերի պես մարդ ծնավ։ Ադամը Աստծո կողմից ստեղծվեց։ Բայց մենք մեղավոր Ադամից ծնվեցինք, մենք չստեղծվեցինք, մենք ծնվեցինք։ Աստված Ադամին իր պատկերով, իր նմանությամբ է ստեղծեց, բայց մեղքը ավրեց ամեն բան։ Իսկ Ադամից ծնվածը ոչ թե ստեղծվեց, այլ ծնվեց։ Ադամ իր պատկերի և իր նմանությամբ է մեղավոր մարդ ծնավ։ Ինչպես ծնվեցինք Աստծո պատկերով, ոչ, այլ Ադամի պատկերի և նմանությամբ ես։ Մենք ժառանգեցինք մեղքով վարակված Ադամի թունավոր արյունը։ Դրա համար Հիսուսի արյունը տարբերվում է, նրա արյունը սուրբ արյուն է, մեր արյունը մեղավոր արյուն է, ապագանացու։ Եվ որպես մեղավոր Ադամի գնիքն ունենք մեր վրա, բայց փառք լինի մեր հորը, որ իր միածին որդին չխնայեց մեզանից, որի շնորհիվ մենք վերստին ծնունդ ունեցանք և Աստծո որդիներ գոչվեցինք։ Եվ օրը-օր փորձում ենք մեր փրկչին նմանվել։ Զանոնք, որ առաջվանը գճանչնար, առաջվանը ասահմանեց իր որդվույն պատկերին գերբարանակից լինելու։ Դրա համար գրված է, հին մարդը ձեր վրային հանեք և հակեք այն նորը գիտությունով նորոգված իր ստեղծողի պատկերին պես, ասենք Քրիստոսի պես։ Եվ մենք գերբարանափոխվում ենք նմանվելու Աստծո պատկերին, ուրեմն շելեմը, պատկերը Աստծո, շերեմը չի ներկայացնում ճշմարիտի գրգնօրինակը։ Ճշմարիտի գրգնօրինակը Քրիստոս ինքն է, այսինքն նախադիպը, պրոտոտայպը։ Շելեմը ներկայացնում է միայն ճշմարիտի շուկը, որ մենք ենք։ Հաջորդ նմանությունը, ինչպես ասվեց, մեր պատկերի շելեմ և մեր նմանության պես։ Նմանությունը եբրայերեն դիմութ գրված է։ Դիմութ բառն է, որ մենք հայերենով նմանություն ենք թարգմանել, իսկ անգլերենով կլինի likeness։ Դիմութը նշանակում է համեմատություն, նույնություն, նախադիպ, կաղաբար։ Այս նշանակությունը ունի, և գաղապարը անգլերենով մոլդ է գրված։ Երբեմն ոսկերչական ֆաբրիկաներում ներողություն, նմուշներ են սարկում, ինչ որ ուզում են սարկել մոմից։ Մոմիտ ծար են սարկում, հետո գլոր խողովակի մեջ դնում են, վրան գիպս են ավելացնում և դնում են վարարանի մեջ։ Այնտեղ վարարանի մեջ գիպսը էփում է, մեջի մոմը հալվում է և գիպսը մնում է դադարք սնա մեջ։ Ինչ որ լցնես մեջը, ոսկի արձատ կամ որևէ մի բան, դա դուրս կգա։
այդ ռեզինը, որ մոլդը, ռեդինը, որ շինվեց, դա մոլդ է, մոլդը. Ռաբր, գաղապարի մեջ, գաղապար, հայերեն գաղապար ենք ասում մենք, մոլդը գաղապար ենք ասում. Գաղափար չեմ ասում, idea, գիտեք, գիտեմ, որ գիտեք. Դա մոլդ է, գաղափար. Ուրեմն Աստված իր նմանությամբ է ստեղծեց մեզի. Այս նշանակում է, որ մենք իր գաղափարը ունենք, իր մոլդը ունենք. Ինչ ենք հասկանում, մենք հասկանում ենք, որ մենք իրեն նման ենք. Աստված մեզի իր պատկերով ստեղծեց. Մենք Աստծո մոլդը ունենք. Մենք Աստծուն չենք տեսել, բայց մենք մեզ գիտենք. Մեր նմանությունն էլ գիտենք, գաղապարն էլ գիտենք, մեր արտաքին գերբարանքն էլ գիտենք. Մարդը ստեղծված է ոչ միայն Աստծո պատկերով և նմանությամբ հոգևորաբես, որպես հոգի և շունչ, նաև մարմին նյութաբես էլ Աստծո գերբարանքով։ Մենք Աստծո գերբարանքը ունենք, Աստված իր գերբարանքով ստեղծեց մեզի, և մարդիկ ասում են, Աստված հոգի է և գերբարանք չունի։ Այո, Աստված հոգի է, բայց միայն հոգի չէ, ուրիշ բանել է, և մենք պիտի իմանանք սրանք։ Եթե մեր հոգի և շունչը իր պատկերովը ստեղծվեց, բարոյաբես և հոգեբես, բայց մենք մարմին էլ ունենք, մենք միայն այնց և հոգի չենք, մարմին էլ ունենք, երբ Աստված ասում է մեր պատկերի և նմանությամբ ես, նրա մեջ ընդգրկված է մեր հոգին, շունչը և մարմինը, ուրեմն իր պատկերի և իր նմանությամբ ես, որ ստեղծեց Աստված, միայն մեր հոգին շունչը չի, մեր մարմինն էլ մեջն է մտնում։ Աստված երրորդություն է մեզ էլ երյակ բնությամբ ստեղծեց։ Ուրեմն ինչ ենք հասկանում սրանով։ Երբ Աստված ասում է մեր պատկերի և նմանությամբ ես, նրա մեջ ընդգրկված է մեր հոգին շունչ և մարմինը, ուրեմն մենք Աստծո պատկերով ստեղծված ենք նյութաբես էլ, Աստծո գերբարանքով, այս էլ գերբարանքը, մեր գերբարանքը, որ գա հիմա, Աստծո գերբարանքն է, չեմ ասում, որ Աստված մարդ է, բայց նույն գերբարանքը ունի Աստված, ու երբ Աստված երգերի վրա պիտի գար և եկավ, Աստված մարմնով հայտնվեց, ինչ ձևով պիտի գար, ռեշտակի նման կամ ուրիշ մի այլ քերովպեի նման, մարդու գերբարանքով պիտի գար ինքը, չէ, եթե Աստված գար երգերի վրա, և Քրիստոս մարդկային մարմնով հայտնվեց. Աստված հոգի է, այդպես է գրված, և ինքը հոգեղեն էյություն է, բայց մենք պետք չէ այնպես կարծենք, որ Աստված գերբարանք չունի, որովհետև մենք չենք կարող պատկերացնել մի էակ, որը կարող է տեսնել, խոսել, լսել, և ինքը գերբարանք չունենա։ Եվ Աստված անձնավորություն է, տեսնում է, լսում է, և խոսում, և Աստված գերբարանք ունի, թե ինքը հոգի է,
բայց Աստված կերբերանք ունի։ Երբ որ մեղք կործեցին Ադամ եւ Եվան, այնտեղ ինչ է գրված։ Եվ օրվա զով Ադենը Աստված իջավ գետեմական բարդեզը, եւ Ադամը եւ Եվան նրա ձայնը լսեցին եւ թաքնվեցին։ Միգուցե Աստված ոտքի ձայներ էլ հանեց։ Ուրեմն Աստված գերբարանք ունի։ Գերբարանք եբրայերեն մարե բառն է, եւ սա նշանակում է ինչ որ արդագուստ երևում է, ինչ որ տեսանելի է, շոշափելի է, նյութական է, կարող ես տեսնել։ Վկայության համար մի քանի օրինակ կարդանք։ Հիսուս ասում է, դուք բնավ անոր ձայնը չլսեցիք, հերյաներին ասեց Հիսուս, բնավ նրա ձայնը չլսեցիք, ոչ էլ անոր գերբարանքը տեսաք, հերյաները Աստծո ձայնը չէին լսել, նրա գերբարանքն էլ չէին տեսել, ուրեմն Աստված գերբարանք ունի։ Դարձյալ գարտանք Եզեգելի մարգարեությունից առաջին գլուխ 26 համարը, Եզեգելի տեսիլքը, եւ անոնց գլխում վրա եղող հաստատություն վեր շապուղյա քարի երևույթով աթորի նմանություն մգար, ու այն աթորի նմանության վրա մարդու գերբարանքով նմանություն գար։ Եզեգել Աստծո փառքն է տեսում տեսիլքով, աթորի վրա նմանությունը, մարդու գերբարանքով նմանությունը գարվերեն, եւ անոր երիգամունքին երևույթեն վեր ոսկե բեղենցի նման էր, ու բոլորդիկը ու ներսը գրագի նմանությամբ ես տեսա, ու երիգամունքին երևույթեն վար գրագի նմանությամբ ես տեսա, ու բայձարությամբ շրջապատված էր։ Ինչպես է անձրևի օրը ամբի մեջ եղող ձիազանի երևույթը, այնպես էր այն շրջապատված բայձարության երևույթը։ Աստիկա դերոջը փառքի նմանությունը երևույթն էր, ու երբ տեսա երեսից վրա ինգա, ու խոսողի մը ձայնը լսեցի, դերոջը փառքը տեսավ Եզեգելը, որ քերովբեներու վրա էր, աթորի նմանություն մը տեսավ, եւ խոսողի մը ձայն լսեց, բայց մարդու գերբարանքով տեսավ, եւ այդ փառքը մարդու գերբարանքով տեսավ, Աստուն գերբարանքով տեսավ, եւ մարդու գերբարանքով տեսավ։ Այդ է, որ Աստված ասում է, մեր պատկերի և մեր նմանության մեզ մարդն ենք, մեր վրա Աստծո պատկերը գա, միայն աղավաղվեց մեղքի պատճառով, բայց մեր մեծ եղբայրը եկավ, Քրիստոսը, որ մեզ նրա շնորհիվ մենք փոխվենք, այդ մարդու գերբարանքով տեսավ, եւ այդ փառքը մարդու գերբարանքով տեսավ, ուրեմն Աստված գերբարանք ունի, ինքը հոգեղեն էակ է, բայց գերբարանք ունի, եւ այդ գերբարանքը մարդու գերբարանք է։ Այն է պատճառը, որ մենք ասում, ասենք, հայր, աբա հայր, քո որդիդ ենք, որդիդ եղանք, եւ մեզի իր որդի մեզ սիրեց, հայրը, եւ ասում են, անավադ աշխարը գաբիկը զարգացավ, եւ գաբիկի եւ մարդու միջև օղակ երբեք չեն գտել իրենք, ու ծարի վարայից թռավ մարդ եղավ։
Ուրեմն Աստված իր պատկերովը ստեղծեց մեզի, ինչպես որ ինքը երրորդություն է, մեզ էլ երեք բնությամբ ստեղծեց, մարմին, անձ և հոգի. Ուրեմն Ավետարանը խոսում է բնական մարմինի մասին, բնական մարմինը, այն վերաբերվում է մարդու նյութական, ֆիզիկական մարմինին, և երբ նա խոսում է մարդու հոգեղեն մարմնի մասին, չնայած Սուրբ Գիրքը հոգևոր մարմին է ասում, բայց հոգևոր կարող է հոգևոր ասվել, որ մի բան, որ ասենք, ֆիզիկական չէ, բայց ավելի ճիշտ կլինի հոգեղեն մարմին. Հոգեղեն մարմնի մասին է խոսում, այն մարմնի մասին, որը եթերային էյություն չի, այլ մարմին, որը ունի ձև ու գերբարանք, և գարավարվում է հոգեղեն օրենքներով, քան թե բնական օրենքներով. Աստծո խոսքը ասում է, շնչավոր մարմին գա, հոգեղեն մարմին էլ գա. Առաջին Կորինթացի 15-րդ գլխի մեջ է, կարդամ ձեզի անդեղից, 44 համարը. Կսերմանվի շնչավոր մարմին և հարություն կառնե հոգևոր մարմին, այսինքն հոգեղեն մարմին. Շնչավոր մարմին գա, հոգեղեն մարմին էլ գա. Եվ այսպես գրված է, առաջին մարդը Ադամ կենդանի շունչ եղավ, վերջին Ադամը, Քրիստոս, կենդանարար հոգի. Բայց ոչ թե առաջ հոգևորը, ապա շնչավորը ու յետքը հոգևորը, առաջին մարդը երգրե է, հողեղեն, բայց երկրորդ մարդը դեր է, երգինքեն. Ինչպես էր հողեղենը, նույնպես ալ հողեղենները, ու ինչպես երկնավորը, նույնպես ալ երկնավորները, և ինչպես հողեղենի գերբարանքը հակերենք, երկնավորի գերբարանքն ալ պիտի հակնենք։ Մեր նախահայրը հողեղեն էր ինքը, և մեզի հողեղեն մարմին տվեց, բայց վերջին Ադամը պիտի գա, երկրորդ մարդը, որը դեր է երկինքեն, կենդանարար հոգի, մենք դրան նման պիտի լինենք։ Մեր ֆիզիկական և հոգեղեն մարմինները երկուսն էլ բարունակում են նյութ։ Միայն այն տարբերությամբ, որ մեր ֆիզիկական մարմինը հայթայթված է այս աշխարից, իսկ մեր հոգեղեն մարմինը պիտի որտեգրենք կամ պիտի ստանանք հոգեղեն աշխարից։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, տարբեր մարմիններ կան, 39 համարը գարտամ, 15 գլխի։ Ու Աստված անոր մարմին կուտա ինչպես կուզե, և ամեն մարմին, ամեն սերմ իր հատուկ մարմինը։ Ամեն մարմին մեկ մարմին չէ, հապա մարդոց մարմինը ուրիշ է, ու անաստուններուն մարմինը ուրիշ, ձուգերուն ալ ուրիշ, և թրչուններունը ուրիշ։ Երկնավոր մարմիններ ալ գան, երկրավոր մարմիններ ալ գան, բայց երկնավորներու պարքը ուրիշ է, ու երկրավորներինը ուրիշ, արևի պարքը ուրիշ է, լուսնի պարքը ուրիշ, աստղերու պարքը ուրիշ, ու մեկ աստղը միս աստղեն դարվեր է պարքով։ Այսպես է մեր էլ ներու հարությունն ալ,
մարմինը ավագանությունով գսերմանվի, անավագանությունով հարություն գարնե։ Ուրեմ տարբեր մարմիններ գան։ Ձուկը չի կարող օդի մեջ ստերչել։ Նա ստեղծված է ջրի մեջ ապրելու համար, թռչուններն էլ օդի մեջ թռչելու համար։ Եվ ամեն մեկ մարմինը ինքը ստանում է ըստ իր միջավայրի գարիքների համապատասխան։ Մարդու երյակ բնությունը կարելի է լուսաբանել դաջարի միջոցով։ Ինչպես որ մարդը երեք բնություն ունի, դաջարն էլ երեք մասից է կազմված։ Դաջարը, Աստծո դաջարը, սկզնական շրջանում այդպես քարաշեն շինված չէր, վրանի դագ էր խորանը, անաբադի խորանը, գործ ձարակելոց 7-րդ գլուխ 44 համարը գարտամ, գործ ձարակելոց, Ստեփանոսի վգայությունը 44 համարը վգայության խորանը անաբադի մեջ մեր հայրերուն հետ էր, ինչպես Մովսեսի հետ խոսողը հրաման նրա, որ տեսած օրինագին պես շինե զանիգա։ Վգայության խորանը անավալի մեջ չէ, որ 40 տարի հրյաները շրջեցին, այնտեղ ժամանակավոր մի դեղ մնում էին, և խորան դել շարժական էր, պետք է որ դեղափոխեին իրենք։ Այնպես որ 40 տարի հավաքեցին վրանը, խորանը, և քանդեցին, դարան ուրիշտեղ, այդպես 40 տարի շրջեցին, մինչև որ գնացին հասան իրենց երկիրը։ Վգայության խորանը անաբադի մեջ, չգիտեմ ինչքան գերևը, այս է, վրանն է, տեսնում եք, վրան է այս, այսպես ծանգաբադով, և այստեղ պայդերից կարուցվող երկու սենյակներ գան, որոնք տրվում է վարանի դագը։ Ճիշտ ու այն օրինագով, այդ մեջտեղինի օրինագով, բայց այնտեղ քարաշեն է, այստեղ սատիմի պայդեր, գործվածքեր, և անասունի գաշի մորդեր, դրանցով կարոցվում էր այսպես, և նույնն էր, ինչպես որ այնտեղ քարաշենն է, սրպություն, սրպոցը, այստեղ երկու սենյակ կար, արդակին գավիթն էր, զոհասեղանն էր, և ավազանն էր, ջուրի ավազանը, և կահանայից գավիթն էր, մի խոսքով ժամանակավոր այսպես շինված էր, մինչև որ իրենց երկիրը հիմնական երկիր եկան։ Վգայության խորանը անաբադի մեջ էր հայրերու հետ, ինչպես Մովսեսի հետ խոսողը ասված, հրաման նրա, որ տեսած օրինագին պես շինե զանիգա։
այդ անաբադի խորանը, որ մենի սարկեին, Մոսեսին բարտվիրեց, վերը լերան վրա մի օրինակը ցույց տվավ, այդ տեսած օրինակին մեզ պիտի շինես, ասաց Աստված. Եբրայեցից 8-րդ գլուխ 5 համարը գարտամ, ասում է, եթե Քրիստոս երկրի վրա լար, կահանա անգամ պիտի չլար, վասոսի գան կահանաներ, որոնք պատրակներ կմատուցանեն օրենքի համեմատ, որոնք երկնային բաների նմանությունով ու շուկով կծառայեն. Այդ բոլոր բաները, որ ծառայությունները գար երկրի վրա, երկնային բաների նմանությունով ու շուկով կծառայեին, օրինակներն էին բնական երկնայինի, ինչպես Մովսեսի հրամայվեցավ, երբ խորանը պիտի շիներ, քանզի ասավ, նաև որ լերը քեզի ցուցած օրինակին մեջ շինես ամենը, այդպես հայալա շինել չի։ Դրա համար Սուրբ Գրքի մեջ շատ տեղեր, ամենավերջում էլ գրված է, որ այս խոսքերի վրա, սրանց վրա մի բան չավելացնես, մի բան չբարձրացնես։ Մովսես նաև լերը քեզի ցույց տված օրինակին մեջ կշինես ամենը։ Եվ այսօր մարդիկ ինչ են անում, ազգային ավանդությունները խառնում են հոգևոր բաշտամունքների բաների հետ։ Եվ սա շատ սխալ է։ Հրեաները, հրեա ձերերը, ավանդական բաները դրել էին, խարդել էին Աստծո օրենքների հետ միասին։ Դրա համար էլ Աստված իրենց երեսից թողեց։ Այսօր լինի կաթոլիկ եկեղեցին, ուրիշ ծիսական եկեղեցիներ, հայկական եկեղեցին, traditional-ը բերում խառնում են այդ բաշտամունքի հետ։ Դա լինելու բան չի։ Ասում են, սենց կլնի մոդավորապես, ծեսի նման, շորերով, բաներով։ Նոր գետագարանի մեջ նման բան մենք չենք հանդիպում։ Ամենը հարմարացնովի, հնարովի բաներ են։ Դեսեք, ելից կրկից կարտամ, 25 գլուխը, ելից 25 գլուխը։ Ու Թամարը, եվ ինձի սրպարան մշինեն, ասված սրպարան է, անաբադի մեջ սրպարան է ուզում, որ շինեն իրեն համար, որբեսի իրենց մեջ բնագիմ, խորանին օրինագը և անոր բոլոր գարասիքին օրինագը, բոլոր քեզի ցուցուցածից պես ճիշտ այնպես պիտի շինեք։ Երգար, գարչ, բարձր, ծածր չկա, չափերով, ամեն ինչերով, ինչ որ Աստված կարգադրել է, այդպես պիտի լինի։ Մարդիկ երբեմն մտքից հնարում են, սենց էլ անեմ գլնի, չէ, հետենց էլ անես, չի լինի, Աստված չի ընդունի էդի, այդ բանը։ 25-ի վերջի համարը, 40-ը, ամենավերջում Աստված ասեց, նաև որ լերը քեզի ցուցուցած օրինակին մեջ շինես զանոնք։ Ուրեմն մակետի պես բան մգար, Սինա լերան վրա, Մովսեսը ելավ 40 օր, 40 գիշեր մնաց Աստծո մոտը, որ ուղտի դաղտակները պիտի դար Աստված և այլն,
մնաց այնտեղ երևի մի օրինակ մգար, եւ օրինակն էլ այն ծայրինն է։ Եվ ասեց, ճիշտ դրա նման պիտի սարկես։ Ոնց որ մարդը երեք մասից է ստեղծված, եւ ինչպես որ ասված երրորդություն է, եւ դաջարն էլ երեք մասից պիտի շինվեր։ Սրբություն սրբոցը, որի մեջ ուխտի դաբանակը գար, եւ վարակույր գար այստեղ, ծածկված էր, երբ Հիսուս խաչի վրա հոգին ավանդեց, վարակույրը վերևից վար բադրվեց։ Այսինքն մուտքը ազատ արդեն դարձավ մեզ համար։ Հաջորդը սրբությունն է եւ խունգի սեղանը։ Սրբության բաժինի մեջը առաջ լուսի ջահն է, առաջավորած հացի սեղանն է։ Եվ քահանաները այստեղ մտում պաշտամունք էին անում, եւ խնգարգում էին, եւ ճերակ վառում էին, եւ այլն։ Բայց այստեղ սրբություն սրբոց, որտեղ որ Աստված էր հայտնվում, ուխտի դաբանակի առջևը, հետևը, տարի մեկ անգամ քահանայի մոտն էր մտնում։ Այն էլ զոհի արյունը ձեռքը։ Բայց մեզ համար այդ վարակույրը բադրվեց, ինչպես որ գրված է, որ համարձակություն ունենալով սուրբ տեղը մտնել Հիսուսի արյունովը, այն նոր ու գենտանի ճամփորդ, որ մեզ բացավ, վարակույրի մեջ են, որը իր մարմինը, այս վարակույրը ներգայացնում էր Հիսուսի մարմինը, եւ այս վարակույրը երեք գույնով պիտի շինվեր, գարմիր է, գաբուդագ է և ձիրանագույն է, հայկական դրոշակի նման, գարմիր գաբույտ նարինջագույն։ Եվ դա խորհրդանշում է Հիսուս Քրիստոսը, Հիսուսի մարմինը։ Հաջորդը քահանայից գավիտն է, քահանայից գավիտը սրբությունը, սրբություն սրբոցը երեք մասից, այստեղ դրսում իհարկե ավազանը գա, լվացվելու ավազանը գա, Սողոմոնի ժամանակ 12 եզների վրա դրավ մեծ պղնձե ավազանը և դրանից ներքև էլ զոհի սեղանը, այսպես պաշտամունք է իրանում, դա ջարը ընդարձակ էր, սա ներքին մասն է միմիայն, և դուրսը այնտեղ Իսրայելի գավիտը գար, հետո գանանց գավիտը գար, հետո հեթանոսած գավիտը գար, բագը մեծ էր, բայց եկեղեցի դաժարի միջուկը երեք հատ է, քահանայից գավիտ, սրբությունը և սրբություն սրբոցը։ Ուրեմն մեծ զգուշությունով Աստված պատվիրեց, որպեսի այդ տաճարը խորանը կառուցվի։ Լավ, ես վերջացնելու եմ, քանի որ մենք հաղորդության սեղան ունենք, որպեսի ձեր ժամանակը շատ չառնեմ, ես պիտի շարունակեմ դարձյալ, դեզի լրիվ բացատրությունները գտամ սրանց։